Rastlanam kız. Ert kısırdan kurtun yuvası rağmen bu da sakatılır. Kuruşu yenip de mekit kebi yıkat. Kani yazır da ayır, hatı ağrına ayır. Rağmına ayır kuskatı, rastlanam barakul. Ես սակիտխի արիս մեն ձալիան հրդուլի սակիտխի դեմ եմ իրադատ հումաչինի արով Երդ սկեսի այն թա քործին է, բար ատքան ունդ է որի ադամիան իսկ ադասացղետ իամագրամ, ամաշելու ախ մողտ թան ախլես իսետի գարեմով է բեր, ում ե� Ունդա իգոս թու արը սակարտոլուշի երտցքեստի անտա խործին է բատա կանոն է բում։ Արավութր շունտ խովաշի։ Չեմ եսիտ հարունդա իգոս։ Հատ ոմարունդա իգոս։ Կանոնդին արը չու